Վազգենի մեծությունը նաև նրանում էր, երբ որ ինքը ասում էր պետք է ունենանք, ինքը ուներ։ Այդ ունենալը, դրան հասնելը, դա նշանակում է նվիրում, այդ նվիրման նաև պակասն է։ Եվ վերջին հաշվով դուք հետևում եք դատավարությունը, եւ այդ դատավարությունը ինչ հետևանք կարող ունենա Հայաստանի Հանրապետության համար։ Երբ որ ես վերջերս իմ խոսույթում օգտագործեցի, որ պետք է գերի չընկնեն, լրատվամիջոցները փորձեցին կամ անհատ այսպես քաղաքական բաները, որ ոնց կարելի է, չէ, գերի պետք է չընկնել։ Էն էլ այդպիսի մակարդակի ղեկավարության գերի ընկնելը Բաքվի դատավարության ընթացքում դա օգտագործվելու էր Հայաստանի Հանրապետության։ Հետևանքներն եք քննարկում, իսկ պայմաններն ու պատճառները հետևանքներն եք քննարկում, պարոն Ես ձեր գործընկերոջ հարցին եմ պատասխանում, դուք ձեր հարցերը սպառեցիք։ Հիմա վերջ։ Ինչու սպառեցի հարցերը։ Հենց այդպես, դուք սպառեցիք։ Դուք չեք որոշում, պարոն Քոչարյան։ Ինչպես են տարվել են առանձնատուն, որտեղից որ հետո արդեն հանձնել են։ Այդ ամբողջը ուրիշ խնդիր է, իհարկե։ Տարել են առանձնատուն, այդ բացահայտումները հերթականությամբ կլինեն։ Իմ ասածը ընդամենը ուրիշ բանի մասին է։ Ամեն ինչ պետք էր արվեր, որպեսզի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը չգերեվարվեր։ Իմ ասածը ընդամենը դա է։ Ո՞վ պետք է աներ։ Անվտանգության աշխատակիցները։ Պարոն Քոչարյան, եւ ի վերջո այդ թվում ռուս խաղաղապահները։ Այո, այդ թվում ռուս խաղաղապահները։